Ազատության տաղավարում այս պահին հյուրընկալել ենք Civilnet-ի լրագրող վերլուծաբան Թաթուլ Հակոբյանին։ Բարև ձեզ, Թաթուլ, շնորհակալ եմ, որ եկաք։ Նախ առաջին հերթին ինչպես է գնահատում ազգային ժողովի այս կազմը, սա առաջին ազգային ժողովն է խորհրդարանական համակարգի անցնելուց հետո, սակայն կրկին կան և օլիգարխներ, և օֆշորային սկանդալներում ներքաշված մարդիկ, արդյոք փոխվեց որակապես ազգային ժողովը։ Ենք գուցե մի քիչ ավելի որակական իմաստով նոր դեմքեր կան եւ իշխանական կուսակցությունում իհարկե երիտասարդներ կան շատ սկանդալային այսպես ասեմ դեմքեր, որոնք նաեւ ասոցացվում էին տարբեր հանցագործությունների կրիմինալի հետ, կարծեք թե այս ազգային ժողովում չկան, բնականաբար երբ դա շինքի ներկայությունը այդ երիտասարդ դեմքերի նոր որակ կարող է տալ, բայց նաև պետք է հաշվի առնենք, որ այս ազգային ժողովը ձևավորվել է կաշառված վարչական ռեսուրս կիրառած ընտրությունների արդյունքում, հետևաբար այս ազգային ժողովից մեծ ակնկալիքներ չպետք է ունենալ։ Այս ազգային ժողովը չի արտահայտում Հայաստանի քաղաքացիների ցանկություններն ու իղձերը, այս ազգային ժողովը ընտրվել է մի ժամանակահատվածում, եւ Հայաստանը եղել է արտագաղթի, ապրել է արտագաղթի պայմաններում, երբ որ արտաքին պարտքը եռապատկվել է, երբ որ աղքատությունը 10%-ով ավելացել է, երբ որ մենաշնորները խորացել են, մի խոսքով սա մի ազգային ժողով է, որը իրականում կապ չունի Հայաստանի քաղաքացիների ցանկությունների հետ։ Տեսեք, դուք ասում եք, որ չի արտահայտում Հայաստանի քաղաքացու ցանկությունը, սակայն ես ձեզ փորձեմ հակադարձել ելքդաշինքի տեսակետը ներկայացնելով, դրանք ճանաչում են լեգիտիմ ընտրությունները եւ նշում են, որ թեկուզ եւ եղել են ընտրակաշարքի բաժանման դեպքեր, բայց դա եղել է երկկողմանի համաձայնության արդյունքում, չեն եղել կարուսելներ, չեն եղել լցոնումներ։ Համաձայն եմ, իհարկե, այս ընտրությունները կամ ընտրություն կոչվածը կամ քվեարկությունը այնպես էր արվել, որ ամեն ինչ այսպես անաղմուկ անցնի։ Ես էլ եմ ասել նաև ձեր տաղավարում այստեղ, որ տեղի ունեցավ հանցագործություն իշխանությունների եւ կոնկրետ քաղաքացիների միջև, բայց դա չի նշանակում, որ այս ազգային ժողովը պետք է համարել լեգիտիմ։ Ես կրկնեմ, որ խորհրդային միության ժամանակներում էլ այսպես ասեմ, որևէ մեկին չեն բռնանում, զուռնադհոլով էին ընտրություններ անցկացնում, բայց բնականաբար այդ խորհրդարանները կամ երագույն խորհուրդները չեն կարող լինել լեգիտիմ։ Խոսքս քաղաքական լեգիտիմության մասին է։ Կրկին ելքից խոսելով, Սերժ Սարգսյանի ելույթի ժամանակ ազգային ժողովում ելքը բոյկոտեց ու լքել էր դահլիճը։ Եթե քաղաքական ուժը լեգիտիմ է որակում ընտրությունը, որն է իմաստը դրանից հետո բոյկոտել նախագահի ելույթը։ Տարբեր կարող են լինել մեկնաբանությունները, ես կարծում եմ այս հարցին իրենք ավելի լավ պատասխան կտան, վստահ եմ իրենք պատասխան կունենան, բայց ես կարծում եմ այստեղ կարևոր դեր է կատարում հոգեբանական գործոնը եւ այն ասեկոսները, որ տարածվում են համաձայն, որի երկդաշինքը նույնպես պայմանավորվածություններ է ունեցել իշխանությունների հետ։ Հավանաբար այս քայլով երկդաշինքը ուզում է հերթական անգամ ապացուցել, որ դրանք խոսակցություններ են, դա իրականության հետ կապ չունի, եւ իրենց քայլով ցույց են տալիս, որ մենք միակ խորհրդանի միակ ընդդիմադիր ուժն ենք, կուսակցությունն ենք։ Ինչ կասեք Բարգավաճ Հայաստանի մասին, քանի որ ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարում է, որ եթե չկանք կոալիցիայի մեջ, բնականաբար մենք ընդդիմություն ենք։ Չէ, չի կարելի համարել, այդ դասական իմաստով, քաղաքական իմաստով ընդդիմություն են բոլոր նրանք, ովքեր իշխանության մաս չեն կազմում, եւ այս իմաստով Հոյդան եւ Հանրապետականը կուսակցություն են, մյուս բոլորը ընդդիմություն են։ Այո, բայց մենք գիտենք, որ Հայաստանում այս կանոնները չեն գործում, քաղաքական, քաղաքագիտական, եւ Բարգավաճ Հայաստանին չի կարելի համարել ընդդիմադիր ուժ, մանավանդ որ իրենք էլ միշտ խուսափում են համարել իրենց ընդդիմադիր եւ միշտ իրենց անվանում են այլ ընտրանկային, ոչ իշխանական, այսպիսի բարեր են հնարում, որը շատ դեպքերում Հայտում կպարզաբանեք, ինչու չի կարելի նրանց համարել ընդդիմություն։ Չի կարելի համարել ընդդիմություն, որովհետև կրիտիկական պահերին նրանք ընդդիմադիր կեցվածք չեն որթեգրում։
դրա համար չի կարելի համարել դիմադիր ուժ։ Եվ նաև մենք տեսանք այն, այսպես ասեմ, վիճաբանություններ, այն, այսպես ասեմ, վերադարձը Գագիկ Ծառուկյանի գնալը, վերադառնալը ու Սերժ Սարգսյանի ազդեցությունը այդ քաղաքական ուժի վրա, այնպես որ չի կարելի նրանց համարել դիմադիր ուժ։ Տեսեք, Հանրապետական կուսակցությունը միայն 3 հայտարարեց, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնում տեսնում է Արա Բաբլոյանին, մի մարդու, որը եղել է ազգային ժողովի պատգամավոր, սակայն որևէ բանով այդ տարիների ընթացքում աչքի չի ընկել եւ նրան ընդհանրապես քաղաքական դեմք շատերը չեն համարում։ Ինչով կբացատրվի սա ձեր կարծիքով։ Ես էլ եմ համաձայն, որ նա քաղաքական դեմք չէ, թեև Արա Բաբլոյանը, Արա Բաբլոյանի կենսագրությունը 91 թվականից Հայաստանի անկախ պատմության հետ ասոցացված է, մասնավորապես նա Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության տարիների ամենաերկար նախարարն է եղել բոլոր նախարարների մեջ, 91-97 թվականներին նա եղել է առողջապահության նախարար, հետո քաշվել է ակտիվ քաղաքականությունից, վերադարձել է իր մասնագիտությանը, բժշկությանը, նա մանկաբույժ է, ուրոլոգ է, այո, եւ միայն 2007 թվականին Քոչարյանի հեռանալուց ամիսներ առաջ, երբ որտեղ ունեցավ խորհրդարանական ընտրություններ, նա ընդգրկվեց հանրապետական կուսակցության ցուցակում, մեծամասնականով մտավ խորհրդարան, հետո վերընտրվեց։ Էնպես որ ասել, որ նա ընդհանրապես քաղաքական դեմք չէ, ես կարծում եմ ճիշտ չէ։ Նաև պետք է հասկանանք, որ նրա կուսակցության ցուցակում նրա 4-րդ հորիզոնական զբաղեցնելը եւս կարեւոր ցուցանիշ է եւ շատ չպետք է մեզ զարմացնի։ Տեսեք, առաջին տեղում ով էր Վիգեն Սարգսյանը, ով վերանշանակվեց պաշտպանության նախարար, երկրորդ տեղում Տարոն Մարտիրոսյանը, երրորդ տեղում Արփինե Հովանիսյանն էր, որը նույնպես կարող է լինել խորհրդարանի նախագահ, եթե տրամաբանությամբ նայենք, հա, ցուցակի, բայց հաշվի առնելով հավանաբար նրա տարիքը, փորձը կամ փորձի պակասը, հավանաբար կանգ են առել Արա Բաբլոյանի վրա, որը ցուցակում 4-րդ հորիզոնականն էր զբաղեցնում, բայց նաև համաձայն են, որ շատերի համար այս նշանակումը անակնկալ էր, որովհետև իրավամբ լինելով այնուամենայնիվ քաղաքականության մեջ, ինքը հայտնի չի իր քաղաքական հայտարարություններով, հայտնի չի իր ինչ-որ մի գործունեությամբ, որը մեր հիշողության մեջ մնացած կլինի, գուցե դա էր պատճառը, նաև անակնկալ կալերենի մաստով, որ ի վերջո նա ունի ամենաերիտասարդ պատգամավորներից չէ, նրա 70 տարեկանը արդեն լրացել է եւ գուցե նշանակվեր մեկը, որը ավելի երիտասարդ կլիներ եւ ցույց կտար բարեփոխումների հույսը, ցույց կտար նոր սերունդը, որը գալիս է քաղաքականության մեջ, բայց թե ինչու է կանգ առել Սերժ Սարգսյանը, որտեղ Սարմազանովն ասել, չէ, որ Սերժ Սարգսյանն է ասել բոլորին եւ միաձայն հաստատվել, այսինքն Սերժ Սարգսյանը ըստ նախորդ Շարմազանովի նախորդ հայտարարության կուսակցության պապան է, այսինքն հայրն է, Շարմազանովի խոսքերն են մեջ բերում, հայրը ինչպես որոշում է, մյուսները բնականաբար ոչ չեն ասում։ Հենց այդ թեման շարունակելով, Սերժ Սարգսյանը իր ելույթում խոսեց նաև խորհրդարանական համակարգի մասին, նշելով, որ միահեծանությունը, միակուսակցականությունը, միանձնյա որոշումներ կայացնելու սովորույթը, ավանդույթը սրանով կվերածվի, դուք համամիտ եք։ Դի համամիտ լինելու չլինելու հարց չկա, հաստվում է, որ ինքն է բոլորին նշանակել եւ Շարմազանովը դա է ասել եւ բոլորը միաձայն այո են ասել, այսինքն այստեղ խոսել բազմակարծության մասին իմ կարծիքով այնքան էլ տրամաբանական չէ, հակառակը ես համարում եմ, որ Հայաստանը ավելու ավելի գնում է դեպի միակուսակցական ՀՀԿ-ական մենատիրություն, որտեղ Սերժ Սարգսյանը որոշում է ամեն ինչ, իսկ մնացյալը ուղղակի խոսքեր են, որ նշում է Սերժ Սարգսյանը, որոնք իրականության հետ կապ չունեն, ես կարծում եմ։ Բավական երկար ելույթի ժամանակ առաջին հերթին, առաջին խնդիրներից մեկը, որ նշեց Սերժ Սարգսյանը, դա կոռուպցիայի վերացման հարցներ, արդյոք այս կազմը խորհրդարանի եւ նոր ձևավորվելիք նաեւ կառավարության, որի պաշտոններից մի քանիսի մասին արդեն գիտենք, թե ովքեր են զբաղեցնելու, հավատ ներշնչում է, որ կոռուպցիայի դեմ պայքարի քաղաքական կամք կարտնանա մեզ արդեն հայտնի եւ ծանոթ այս պաշտոնյաների մեջ։ Նայեք, երբ որ ազգային ժողովը ընտրվում է կաշառք տալու միջոցով,
Այսինքն որևէ մեկը նույնիսկ եթե որևէ մեկը այսօր ասի, որ Հայաստանում ընտրությունների ժամանակ փող չեն բաժանել, նա ուղղակի հեգնանքի կարժանանա։ Այսինքն դա բաց գաղտնիք է, բոլորիս հայտնի է, որ այս ազգային ժողովը ձևավորվել է համատարած փող բաժանելու արդյունքում եւ ակնկալել, որ այս պատգամավորները, ընդհանրապես այս կառավարությունը, այս իշխանությունները կպայքարեն կոռուպցիայի դեմ, ուղղակի անլուրջ է։ Հակառակը, նրանք պետք է կարճ ժամանակամիջոցում հետ բերեն այն բոլոր գումարները, որ ծախսել են այդ նախընտրական ընտրությունների ժամանակ։ Կոնկրետ իմ մոտ որևէ հույս չկա, որ առաջիկայում իշխանությունները կգնան, այսպես եմ, արմատական քայլերի և կպայքարեն կոռուպցիայի դեմ։ Սերժ Սարգսյանը, խոսելով պետական իշխանության թևերի արդյունավետ համագործակցության մասին, այսպիսի մի արտահայտություն արեց, որ ինքը աջակցելու է այդ ամրապնդման և ասաց, որ ես դա անելու եմ նաև վաղը առնվազն մինչև իմ որպես նախագահի պաշտոնավարման ավարտը։ Թաթուլ, ձեր կարծիքով արդյոք այստեղ ուղերձ կա այդ առնվազն բառում, որ նախագահը դեռ մտադրություն ունի իր որպես նախագահ պաշտոնավարելուց հետո շարունակել ակտիվ քաղաքական դերակատարությունը Հայաստանում։ Դե դա ամենամեծ հարցն է, որ այսօր կա Հայաստանում, այդ թվում նաև հանրապետական կուսակցության ներսում, որովհետև շատերը չեն պատկերացնում, թե ինչ է անելու Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 9-ին, երբ որ կլրանա նրա նախագահության երկրորդ ժամկետի օրը։ Ինքը Սերժ Սարգսյանը չի բացառում, որ կմնա քաղաքականության մեջ, ամբողջ խնդիրն այն է, թե ինքը ինչ ձևով է մնալու քաղաքականության մեջ։ Ինքը մնալու է այն տարբերակով, ինչ ձևով, որ Հարևան Վրաստանում երկրում իշխում է նախկին վարչապետ Բիդինա Իվանիշվիլին, չզբաղեցնելով որևէ պաշտոն, արդյոք նա կմնա հանրապետական կուսակցության նախագահ և այդպես կղեկավարի, չունենալով այլ պաշտոններ, սա արդեն հիշեցնում է խորհրդային միության ժամանակները, երբ որ միակ ուժի, միակ կուսակցության Կոմկուսի կենտկոմի առաջին քարտուղարներ ամեն ինչ որոշում, չունենալով կրկնում են պետական պաշտոն, թե արդյոք այնուամենայնիվ նա կմնա վարչապետի պաշտոնում, ամբողջ ինտրիգը սրա մեջ է, և այն նշանակումները, նաև ազգային ժողովի այս նշանակումները, որ մենք տեսնում ենք, նաև պայմանավորված է այդ դեռևս ամեն ինչ պարզ չլինելու հանգամանքներով։ Հետևաբար դժվար է ասել, թե ինչ է մտածում Սերժ Սարգսյանը, ինչ է որոշում անել։ Ես բացառում եմ, որ Սերժ Սարգսյանը կհեռանա իշխանությունից, քաղաքականությունից, որովհետև նա գնացել է 2015 թվականի սահմանադրական փոփոխություններին համատարած կեղծիքներով ուղեկցված դեկտեմբերի 6-ին, որպիսի իշխանությունը պահի, ինչ որ ձևով պահի։ Եվ հետևաբար ակնկալել, որ նա այդպես հեշտ ու հանգիստ կհեռանա իշխանությունից, ես չեմ կարող ուղղակի պատկերացնել, բայց սա այն բանն է, որ ես կուզենամ սխալվել։ Տեսեք, նա նաև նշում է, որ խիստ կնվազի իշխանության անձնավորումը և իսկապես խորհրդարանական համակարգի անցման դեպքում առաջնային դեր են ստանցնում ոչ թե քաղաքական դեմքեր, այլ քաղաքական կուսակցությունները։ Այսպիսի դրական փոփոխություն սպասելի չի Հայաստանում։ Ընդհանուր առմամբ, զուտ որպես դասական, եթե մոդել վերցնենք, իհարկե դրա մեջ մեծ ճշմարտություն կա, այն երկրները, որոնք խորհրդարանական են, այնտեղ իրոք պայքարը գնում է կուսակցությունների միջև, այնտեղ ոչ թե կարևորվում են դեմքերն էլ են կարևորում, բայց կարևորվում են կուսակցությունները, սակայն Հայաստանի պարագայում փորձը ցույց տվեց, որ գոնե այս ընտրությունների արդյունքներով ցույց տվեց, որ այդքան էլ այդպես չէ։ Գուցե սա կտանի, գուցե ժամանակ է պետք, և գուցե հաջորդ մյուս խորհրդարանական ընտրություններում մենք կունենանք իրոք կուսակցությունների միջև պայքար, միայն ժամանակը ցույց կտա, բայց նաև շատերիս համար կարծեք, թե ակնհայտ է դարձել, որ Հայաստանում ընտրությունների ճանապարհով այլևս անհնար է ակնկալել իշխանության փոփոխություն, և սա բերել է բավականին նաև մեծ հուսալքության ժողովրդի շրջանում, բայց ապագան ցույց կտա, գուցե իրավամբ ժամանակ է պետք։ Ոչ ընտրություններով իշխանափոխության փորձեր Հայաստանում, և ով պիտի լինի այդ ուժը, որը կարողանա դա անել։ Ես չեմ կարող իհարկե կանխատեսել, բայց երբ որ դու փակում ես ընտրությունների ճանապարհով իշխանափոխությունը, այդ ճանապարհը դու փակում ես, դու բացում ես կամ ավելի ես մեծացնում
voci întruțiunării ceanaparov, singă voci sahmana dreacă în ceanaparov, ișhanuțian hasnelu, ail ujerii, este semț hancuțiuner, nu măta druțiunerea. Baiți că linia ai pisiban, deșvara nume masel. Շնորհակալ եմ, Թաթուլ։ Իմ զրուցակիցներ վերլուծաբան, Սիվիլնետի լրագրող Թաթուլ Հակոբյանը։